խնդիր ուղակի կառավարությունն է, օրենքը ուզում ենք հստակեցնի իր վիճակը, ընդհանրապես վարչապետը այդ հստակեցում ենք ուզում, որ մենք էլ հասկանանք ինչ են կարող մեր հետագա անելիքները։ Այս ամեն ինչն է, այս ոսկին կարելի է ծախել, զենք առնել։ Այսօր դողում ենք մեր ջահելների համար։ Սահման են պահել, պոստ են պահել, այն նրանք պոստավիկ են եղել։ Դե ինձնից ինչ պոստ են պահում։ Այդ մարդկանց գնդեվազում կարելի է եւ ասել, որ ստի մեծամասնությունը չի էլ ճանաչում։ Դրանք ընդամենը հերակա կարգով ղեկավարում են։ Գաբրի, դուք Անունով խոսանք էլի Լևոն Գալստյան կա, ընդի կանաչների Հակոբ Սանասարյան կա։ Վերջ տվեք ձեր անհին պայքարին, ձեր իսկական դեմքը պատրվել արդեն։ Փողերը տալիս են, սիրուն, ցերեմ են ասում, գնացեք կանգնեք այնտեղ։ Մարդիկ անգամ ամուսարի տեղը չգիտեն, բայց պայքարում են, շատ ուժեղ պայքարում են, որ այդ հանքը չշահագործվի։ Եթե 5 հոգով կանգնացել են առանց ինչ-որ մեկի հովանավորելու, մեջքին կանգնելու, ոչ մեկ չէր կարա։ Մարդկանց ահաբեկում են, սպառնում են, որ կվնասեն երեխաներին, դեպքը եղել նույնիսկ դպրոցական երեխաներին, հենց դպրոցում ակտիվիստների երեխաները ահաբեկել են, սպառնացել են, ծեծել են։ Կան նույնիսկ այնպիսի մարդիկ, ովքեր որ հանքի տարածքից մեծ գողություններ են արել, աշխատանքից ազատվել են հենց դրա համար։ Իրանց պոստ ասած պոստերը թուրքի պոստ չի, այդ որ պահում են իրանք։ Թուրքը հիմա արձակվել է Հայաստանի վրա, իրանք ստեղ են պոստ պահում։ Այնքան վիրավորական է, երբ որ մենք ասում ենք, մենք պոստում կանգնած ենք։ Պոստում կանգնած չենք, պոստում կանգնած են մեր զինվորները։ Պոստը պիտի լինի սահմանին, իսկ այստեղ պոստ պահել պետք չի։ Այստեղ կառավարության գործն է, թող թույլ տան կառավարությունը իր գործն անի։ Մենք շատ ուրախ կլինենք, որ գործ լինի տեղում, բոլորի ջահելները աշխատեն, իրանց ընտանիքների հետ ապրեն։ Եթե կարուսներ կան, պետությունը այդ ուղությամբ զբաղվում է։ Եթե վնասա, իմ թորները ստեղ են, վնասա բոլորիս համար, տարածաշրջանի համար, եթե չէ, քիչի աշխատում։ Կառավարությունը որ ընկու տալ է ժողովուրդ իրան ուտում է։ Տղեք, հայ։ Կառավարությունը որ է ապտիլու դուտա չեն։ Համար մենք բանական մարդիկ։ Մարդիկ ցանկություն են հայտնում, որպեսի աշխատի, որովհետև տեսնում են, այլ տարբերակ չկա, ቱրիզմի ոլորտը ամբողջությամբ մեռել է այստեղ։ Սոցիալական վիճակը շատ-շատ ավելի վատ է։ Բոլոր այն մարդիկ, այն ջահելները, ովքեր արդեն հիաստափել են այս իրավիճակից, մեր պետության այս խաղերից, թողում են ու հետում են։ 2 տարի արդեն աշխատանք չունենալու պատճառով թողել ենք, գնացել ենք մեր գյուղից, թողել գնացել եմ։ Մեր հույսը այն է, որ արդեն կառավարությունը կգնա շատ խիստ քայլերի և կբացի հանգ տանող ճանապարհները։